Լեռները կհիշ են հեռուստաս սերիալում Համիկն ու Լուսինեն թեժ նախապատրաստական աշխատանքների մեջ են։ Նրանք շատ ուրախ, համով հոտով ու հումորով ընդրում են հարսի զգեստը Տարոսիկները։ Հուսանք այսքանից հետո մի լավ հարսանիք կդիտենք եթերով։ Իսկ մինչ այդ Արան ահռելի մեծ գումար է վճարում և Ռոբին գրավով ազատում բանտից, միայն մեկ պայմանով, որ նա պետք է դուրս հանի Սաշի հետքին։ Արան դա անում է նախ հանուն իրենց ընտանիքների, որպեսզի Սաշը վերջապես իրենց հանգիստ թողնի, բայց այնպես չէ, որ Ռոբը Արայի հույսով է, նա միանգամից ասաց, որ եթե Արան չլուծի Սաշի հարցը, ապա ինքն իր ձևով է դա անելու։ Արան էլ Սաշին պատժելու առաքելությունը ստանձնում է անձամբ և դուրս հանում Ռոբին բանտից։ Այսքանով Արայի համար Ռոբը այլևս անելիք չունի, մինչև լինի դատավարությունը և պարզվի, արդյոք Ռոբը մեղավոր է Հայկի մահվան համար։ Ուստի Արան Ռոբից պահանջում է, որ նա ազատ լինելու ընթացքում հանկարծ արևիկին չհանդիպի, իսկ Ռոբն ասում է, որ դժվար թե կատարի նրա պահանջը, թե իհարկե դժվար, քանի որ Ռոբը Արային գործարք առաջարկեց ու պայմանավորվեց հենց հանուն նրա, որ դուրս գա բանտից ու տեսնի արևիկին, հատկապես այն բանից հետո, որ արևիկը կյանքի ու մահվան շեմին էր հասել, երկար ժամանակ հիվանդանոցում էր, իսկ ինքը դրանից հետո չի տեսել նրան։ Այսպիսով Ռոբը այս քայլին է գնում իրականում հանուն արևիկի, ուստի մերժում է Արայի պահանջը։ Իսկ փաստաբան Արամյանը միանգամից զանգում է Ադամին և կանչում իր գրասենյակ ու հայտնում, որ Ռոբին գրավի դիմաց բաց են թողել։ Ադամը շոկի է ենթարկվում իր լսածից, նա այսքան ջանք թափեց, որպեսզի Ռոբը հայտնվեր ճաղերի հետևում, որպեսզի իր որդու հոգին հանգստություն գտներ, որպեսզի արևիկին ու Ռոբին բաժաներ, իսկ հիմա արի ու տես, որ ամեն բան ջուրն է լցվում, քանի որ Ռոբը ազատության մեջ է և ինչ ուզի կանի։ Ու հետաքրքիրն այն է, որ փաստաբանը տեղեկություն չունի, թե ով է Ռոբի համար վճարել այդ մեծ գումարը ու ազատել նրան։ Դրանից Ադամը էլ ավելի է հունից դուրս գալիս, ուրեմն կենթանի թշնամի Վիկան իր տանը նա էլ ընկել է Ռոբի հետևից։ Եթե Վիկային մի փոքր շատ իրավունք ու հնարավորություններ տաս, միգուցե նրա պատճառով Ադամի մյուս երեխան Քինան էլ զրկվի կյանքից, իսկ Ադամը ընկած է Ռոբի հետևից, բայց ոչինչ, ամեն բան իր ժամանակն ունի, երբ ամեն բան բացահայտվի, Ադամը խայտառակ է լինելու բոլորի առաջ և շատ է ամաչելու իր ոչ ադեկվատ պահվածքի համար։ Իսկ շողերը, երբ մեքենայում տեսավ այդ նվերի տուփը, Արան ասաց, որ դրանք փաստաթղթեր են, ինքը այնուամենայնիվ բացեց այդ տուփն ու տեսավ, որ ինչ-որ նամակներ են, բայց դրանք չկարդաց, մենք ողջունեցինք այդ փաստը, քանի որ այդպես ավելի ճիշտ էր։ Չընթերցելով նամակները, նա իրեն ազատեց ցավից ու տանջանքից, որը կզգար, եթե կարդար դրանք ու հասկանար, որ Արան և Սոֆան կապի մեջ են։ Բայց դրանից ընդամենը մի քանի ժամ անց շողերը ամեն դեպքում մտնում է Արայի ննջարան, բացում այդ տուփն ու կարդում նամակը։ Նա միանգամից հասկանում է, որ դա Սոֆայի նամակներն են ուղված Արային։ Շողերը իրեն շատ վատ է զգում, որ Արան խաբեց, քանի որ դա նշանակում է, հետագայում նա կարող է նաև հանդիպել Սոֆային ու իրեն այդ մասին չասել։ Ուստի, ինչպես ասում են, շողերը անցավ գլուխը գցեց ցավի մեջ, ու այսուհետ նրա մոտ կսկսվեն վախեր, որ միգուցե գա այն օրը, երբ Արան ընդունի Սոֆային ու վերաբերվի որպես հարազատ մոր։ Այո, Շողեր ջան, դու պետք է գիտակցես, որ ինչ էլ լինի, Սոֆան Արայի կենսաբանական մայրն է, ու վաղ թե ուշ դա պետք է տեղի ունենա, և դու դա ոչ մի ձևով չես կարող կանխել։ Ուստի հանգիստ նստիր տեղդ, առավել ևս, որ Արան չնայած ամեն ինչին քեզ շատ է սիրում։ Հարգելի հետևորդներ, արդյոք ճիշտ է անում շողերը կարդալով նամակները։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։